Այս լուսանկարը օրերս հայտնվեց համացանցում ու դարձավ օգտատերերի բուրըն քննարկման առիթ։ Երևանի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում գտնվող շենքերից երկուսի մուտքերի մոտ կառուցված այս թեքահարթակներով ըստ ամենայնի փորձել են հեշտացնել հաշմանդամություն ունեցողների տեղաշարժը, բայց օգտատերերը արդարացի հարց էին բարձրացնում, ով կհամարձակվի օգտվել այսպիսի թեքահարթակից։ Վարչական շրջանի Facebook-յան էջը տեղեկացրել էր, որ բազմաբնակարան շենքերում թեքահարթակները կառուցվում են հնաշարժողական խնդիրներ ունեցող ռազմիդաշտ հաշմանդամություն ձեռք բերած զինվորների համար, հետո սակայն լուսանկարներն ու գրառումը հեռացվեցին։ Թեքահարթակը անվասայլակով տեղաշարժվող անձանց համար նախատեսված թեք մակերես է, դրանց տեղադրումը անհրաժեշտ է հորիզոնական մակերեսների 4 սանտիմետր գերազանցող տարբերության տեղերում, հետիոտնի ճանապարհին, շենքերի մուտքի մոտ և ներսում, սակայն ինչպես երևում է, այս թեքահարթակների բարձրությունը զգալի է։ Երկուսն էլ չեն համապատասխանում որևէ չափանիշներին, ավելին ասեմ, նրանց կիրառելը բավականին վտանգավոր է և սայլակ օգտագործող անձի համար, և նույնիսկ նրա օգնականի համար։ Ընդհանրապես պարտադիր չի շատ խորը մասնագետ լինել, որպեսզի իմանալ մի պարզ իրողություն, որ պետք է այդքան մեծ թեկությունը չլինի, դա նույնիսկ անզեն աչքով է երևում։ Եվ եթե թեք աստիճանների վրա եք տեղավորում թեքահարթակը, դա ի սկզբանե սխալ է, որովհետև չի կարող այդպիսի անհրաժեշտ անկյուն ապահովվել։ Ունիսոն հաշմանդամություն ունեցողների աջակցության և նրանց իրավունքների պաշտպանության հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Արմեն Ալավերդյանը թեքահարթակները ճիշտ չափորոշիչներով կառուցելու հեշտ տարբերակ է առաջարկում։ Եթե ունեք 10 սանտիմետր բարձրությամբ խոչընդոտ, օրինակ աստիճան, ուրեմն պետք է բազմապատկեք 10-ով և դա կլինի թեքահարթակի երկարությունը, այսինքն 10 սանտիմետրի դեպքում պետք է 1 մետր երկարությամբ թեքահարթակ, 50 սանտիմետրի դեպքում 5 մետր, և դա ևս կոմպրոմիսային չափանիշ է, որտեվ իդեալականը դա բազմապատկել 12-ով։ Մասնագետը ընդգծում է, ծնողները նույնիսկ մանկական սայլակները չեն կարողանա իջեցնել և բարձրացնել, կամ էլ օգտվելիս շատ վտանգավոր կլինի։ Ուղղակի կգրկեն սայլակը կողքով կիջնեն աստիճաններով։ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի շենքերից մեկի բակում նկարահանումներ իրականացնելիս հանդիպեցինք մանկական սայլակով ծնողի։ Փորձեց սայլակը բարձրացնել թեքահարթակով, բայց չստացվեց։ Ծնողը այս անգամանքը այլ կերպ է մեկնաբանում, բայց և շեշտում է, այնուամենայնիվ վտանգավոր է այս թեքահարթակով բարձրանալ և իջնել։ Երևի կալավկայի խնդիրն է, ինքն նեղա, չափսերն է, թե չէ որ լայն կալավկա լինի, կանցնի։ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանից մեզ ասացին, թե քարտակները կառուցելիս մասնագետների կարծիքը հաշվի է առնվել։ Քանի որ Կարմիր Խաչի միջազգային կոմիտե մարդասիրական կազմակերպությունը նախաձեռնողներից էր, հորդորեցին նրանց դիմել։ Իսկ թե ինչու են ջնջել գրառումը, պարզաբանում չստացանք։ Թեև Կարմիր Խաչից խոստացան մեզ հետ կապ հաստատել, սակայն մինչև օրվա ավար չզանգահարեցին։ Երևանի քաղաքապետարանում էլ խնդրի մասին լսել, բայց չէին հասցրել լուսանկարները տեսնել։ Այստեղից ևս պնդում են, ոլորտի շահառու կազմակերպությունների կարծիքը թե ներ կառուցելիս հաշվի առնվում է, ընթացքում էլ որոշակի շտկումներ են արվում։ Արմեն Ալավերդյանը նշում է, վերջին տարիների ընթացքում թեքահարթակներ կառուցելիս իրենցից որևէ մեկը կարծիք չի հարցրել։ Նայելով այդ լուսանկարներին տեսնում եմ, որ կա լուծում, որ իհարկե մի քիչ ավելի թանկ կնստ կարժենա, բայց կա այնտեղ մի քիչ ալենտրանքային կողքից, ոչ աստիճանների վրայով, այլ կողքից ավելի երկար, ավելի ապահով թեքահարթակ կառուցել։ Հայաստանի Հանրապետությունում թեքահարթակների խնդիրը միշտ էլ արդիական է եղել։ Այդ խնդրին գումարվում է նաև հասարակական տրանսպորտի հաշմանդամություն ունեցողների կարիքներին հարմարեցված չլինելը։ Խնդիրը որոշ չափով մեղմվել է Երևան բերված նոր ավտոբուսներով, որոնք ունեն ցածր հատակ, նաև սայլակի տեղավորման ու տեղափոխման հնարավորություն, հաշմանդամություն ունեցող անձանց նստելատեղերի և սայլակի հարևանությամբ կանգ առի ազդանշանի կոճակ։ Արմեն Ալավերդյանը ասում է, հիմա այդքան շատ խնդիրների չի բախվում, որքան նախկինում, բայց հարցը լիարժեք լուծված չէ և 100%-անոց մատչելիություն չկա։ Գետնանցումներում ու վերնանցումներում գտնվող թեքահարթակները ավելի մեծ խնդիրներ են առաջացնում, որովհետև չափանիշներին չեն համապատասխանում։ Ալավերդյանի խոսքով թեքահարթակներ պետք է կառուցվեն բոլոր այն տեղերում, որտեղ առկա են աստիճաններ, իսկ նորակառույցները պետք է ուղղակի հարթ մուտք ունենան։ Բախվել ենք այդ նույն խնդիրների, որ չափանիշներին համապատասխանող չեն, կամ եղել են դեպքերը, որ թերիա, այդպես ասած, թեքահարթակը տանում է ինչ-որտեղ, թե կուզ լավ թեքահարթակը, բայց հետո շենքի ներսում աստիճաններ են, ապա ինչն է դրա այդ իմաստը, հա, այսինքն ձևականություն ենք տեսնում շատ անգամ։
Որոշ ժամանակ առաջ էլ տարածվեց ահա այս լուսանկարը։ Պարզաբանում խնդրեցինք Երևանի քաղաքապետարանի այն ժամանակվա մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանից։ Վերջինս ասաց, որ դա իրականում թե քաղաքարտակ չէ, այլ սովետական աստիճանահարթակ։ Թե Հայաստանի Հանրապետությունում քանի թե քաղաքարտակ կա կառուցված, հստակ թիվ չկա, բայց հատկապես 44-օրյա պատերազմից հետո հաշմանդամություն ունեցողների թիվը կտրուկ աճել է, և խնդրի օր առաջ լուծումը կարող է զգալիորեն հեշտացնել բազմաթիվ քաղաքացիների ազատ տեղաշարժը։